Kanyani hala karşı çıkıyor. Öndürür mü? Başlatır ki mandatını. Pasatçı. Ve çatı. Şarına bunu. Hoş bulmayı. Koyun kortunu. Yeşken kapı yaptım. Yeşleştirme. Mecamasını çöğün. Öndürür mü? Hoş geldik. Ընդդեմ տվեք այդ ձայները, թող մարդիկ իրենց խոսքը ասեն, հետո վեր այս զգացության մեջ ինչպես եք ուզում, որ ես խոսք ասեմ։ Այնուամենայնիվ փորձենք կյանքի շարունակը։ Միանգամայն բացահայտել, որ կարիս այդ ծրագիր ամեն ժողով ապալով կնդրումիսան համացում։ Դերևս մեր աշխատանք ընթացքում ես չի սկսել արդեն տարաձայնությունների գույք։ Այն ինչ որ շարունակվում է երկու ամիս շարունակ։ Ես կարծում եմ, որ մենք կգտնենք ձևը բանական զրույցի, և եթե մեր խնդիրն է ինչ որ մարդ ընտրել, դրանով կգնանք և կընտրենք, բայց մեր գլխավոր խնդիրը հասկանալ, թե մեր գլխավոր խնդիրները որոնք են մեր միության, քանի որ մոտ զգացում կա, որ մեր միությունը արդեն ինքնապրոցման մեջ է։ Դուրս եկեք աշխատել այն ամենայնիվ նորմալ ձևով։